Բարև ձեզ, կներեք, որտեղից եք եկել։ Հա, Արմավիրի մարզ։ Իսկ ժամերգությանը մասնակցելու թե հավաքին այստեղ։ Չեմ իմանում։ Գիտեք ինչ եք եկել։ Չէ, հələ չէ։ Ներեցեք, դուք ժամերգությանը մասնակցելու եք եկել թե հավաքին, այստեղ նույն ժամին է։ Հա։ Հավաքին։ Ինչին։ Հա։ Չեմ լսում ձեզ, մի հատ էլ որ ասեք։ Ժամերգությանը մասնակցելու համար եք եկել թե հավաքին։ Հավաքի։ Հավաքին։ Հա։ 10 եպիսկոպոսների, որոնք պահանջում են Գարեգին երկրորդի Այո։ հրաժարականը։ Միացել։ Հրաժարականին եմ միացել բնականաբար, որովհետև մեր պայքարը դա եկեղեցու դեմ չի, մեր պայքարը անհատների դեմ է, որոնք որ մերժել են Աստծուն տված երդումը իրենց։ Այդքանը։ Մանրամասն ինչ նկատի ունեք։ Դե բոլորդ էլ տեղյակ եք, մանրամասների մասին բոլորը տեղյակ են։ Այսինքն պիտի հեռանա ամենը։ Բնականաբար այն մարդը, ով դրժում է Աստծու երդումը, պետք է միանշանակ լքի եկեղեցին։ Այսօր եկել եք ժամերգության, թե վեհափառի հրաժարականը պահանջելու։ Ձեզի ո՞րն է ձեռնատու։ Մեզ ոչ մի բան ձեռնտու չի, մեզ ձեր կարծիքն է հետաքրքրում։ Իմ կարծիքը, որը ճիշտն է, տենց էլ է թա։ Այսինքն Այսինքն ինչ։ ձեր կարծիքը ամենայն հայոց կաթողիկոսը պիտի հեռանա այստեղ։ Այո, Ինչու։ որովհետև ինքը խախտել է կանոնադրությունը։ Որ մարզից եք։ Ինչ կապ ունի։ Կոտայքի։ Բարև ձեզ, եկել եք ժամերգությանը մասնակցեք, թե վեհափառի հրաժարականը պահանջեք։ Ձեզ ինչ է պետք։ Մեզ ոչինչ պետք չի, ձեր կարծիքը։ Ես եկել եմ իմ երկիրը տենամ, որ խաղաղ ամեն ինչ լինի, որ մաքրվի մեր եկեղեցին, էլի։ Այսինքն կողմ եք վեհափառի։ Ես եկել եմ իմ Հայաստանի կողմից եմ էլ եկել, ուզում եմ իմ հայրենիքը մաքրվի, որ իմ հայրենիքը բոլորովին արդարություն լինի։ Ո՞վ է աղտոտում հայրենիքը։ Քոր արդեն հերիք է, վերջացավ։ Դե որ ասում եք մաքրվի։ Դե դու ինձանից լավ գիտես։ Որ ժամերգության եք եկել, թե հավաքին։ Ժամերգության։ Որ մարզից եք։ Էջմիածնից եմ։ Էջմիածնից եք։ Դուք եք։ Էջմիածնից ենք, ժամերգության ենք եկել։ Ժամերգության։ Դուք եկել եք վեհափառի հրաժարականը պահանջեք, թե ժամերգության եք եկել։ Ներեցեք։ Ներեք, դուք եկել եք ժամերգության, թե վեհափառի հրաժարականը պահանջելու։ Ո՞ւմ չեմ հասկանում։ Կարող եք ասել երկու բառով ինչ եք եկել։ Ժամերգության եք եկել, թե վեհափառի հրաժարականը պահանջելու։ Որտեղից եք։ Չեմ ուզում խոսել, պարզ չի։ Ամբողջ խումբը չի ուզում խոսել, ինչու։ Ներեցեք, եկել եք ժամերգության, թե վեհափառի։ Չէ, ժամերգության։ Ժամերգության։ Վեհափառի հրաժարականը չեք պահանջում։ Ես հավատացյալ մարդ եմ, ոչ մի բան։ Դուք Ներող։ Մեզ ասեք, դուք հավաքին մասնակցելու եք եկել, ոնց եք վերաբերվում, վեհափառը պիտի հեռանա, թե չէ, ձեր կարծիքը ասեք։ Նրա հրաժարականն է պահանջում այսօր։ Ես չգիտեմ ով ինչ է պահանջում, բայց համենայն դեպս ուղղակի եկել ենք մեր վեհարան։ Վերջ։ Մենք մեր արվեստի համար եկել ենք։ Ինչպես։ Հաճույքի համար եկել ենք։ Դուք կասեք վեհափառը պիտի հեռանա, ասես։ Ես որպես եկեղեցու, առաքելական եկեղեցու անդամ, այսօր եթե հարցը վեհափառի հետ է, ես ուրիշ բան չեմ ասում։ Վեհափառը մեր Հայաստանի, հայ համայնքի եղել է որպես վեհափառ կաթողիկոս, կա ու պիտի մնա։ Մնացած հետ ես գործ չունեմ արդեն։ Ասում են օտարերկրյա գործակալ է, այլ երկրների շահերն է սպասարկում։ Ով։ Նիկոլ Փաշինյանն է ասում։ Նիկոլ, հենց ինքն է այդ օտարերկրյա թշնամին, ուրիշ բան չունեմ։ Ասում եմ, դուք ժամերգության եք եկել, թե եկել եք։ Ես եկել եմ ժամերգության։ Ինչպես։ Ներեցեք, դուք ժամերգության եք եկել, թե վեհափառի հրաժարականը պահանջելու։